Քաղաքական կուսակցությունների նախընտրական շտաբներում նախընտրական տրամադրություններ են համակիրների բանակը մեծացնելու ուղղությամբ աշխատանքներ տանելուց բացի հետաքրքրվում են նաև ընտրական ցուցակների ճշտումներով։ Հնարավոր վրիպումներից բացի օրինակ ՀՀԿ-ի շտաբում արձանագրում է նաև փաստացի բնակության վայրերը։ Երևանից որ փաստացի ցուցակում կան, բայց ապրում են այդտեղ։ Հապկաստը հնարստաղի, բայց ես է կորեք։ ՀՀԿ շտաբի ներկայացուցիչ Ռաֆայել Միքայելյանն ասում է, որ նախորդ ընտրությունների համեմատ հանրապետությունից բացակայողների թիվը գրեթե չի փոխվել, շատ ընտանիքներ նույնիսկ վերադարձել են։ Ընտրացուցակների ճշգրտման աշխատանքներից բացի շտաբի աշխատակիցները նաև օրվա ընթացքում բազմաթիվ քաղաքացիների են ընդունում։ Մարդիկ այստեղ պատմում են իրենց ամենատարբեր հոգսերի մասին, հիմնականում սոցիալական թեմաներով։ Դե նախընտրական շտաբը որևէ իրավասություն չունի նման խնդիրներ լուծում տալու, ուղղակի մենք մարդկանց ուղղորդում ենք, խորհուրդ ենք տալիս, որ կազմակերպություն կարող են դիմել, ուսումնասիրում ենք իրենց հարցի լուծման հավանականության աստիճանը, փորձում ենք ավելի շատ բացատրական աշխատանք տանել, իսկ յուրաքանչյուր հարց ունի համապատասխան կառույց այդ հարցով զբաղվող։ Իրենց տարբեր խնդիրների լուծման ակնկալիքով մարդիկ այցելում են նաև օրինաց երկիր կուսակցության շտաբ։ Շտաբի աշխատակիցը դրանք առայժմ գրի է առնում, չնայած նշում է, որ մարդիկ կուսակցության շտաբ գալիս են նաև կուսակցության ծրագրերին ծանոթանալու համար։ Կուսակցության տեղի շտաբի ղեկավարը նշում է, որ ընտրացուցակների ճշգրտությամբ դեռևս չեն զբաղվում, փոխարենը ճշտում են համակիրների ցուցակը։ Ըստ Ռուսլան Մոսինյանի, Թումանյանի տարածաշրջանում շուրջ 1500 ընտանիք իրենց կուսակցության անդամներն են։ Այսինքն ճշգրտում ինչի նկատի ունեմ, արդյոք մեր կուսակցության անդամները տեղում են, թե ժամանակավոր բացակայում են տարածքից։ Ներկայումս մենք փորձում ենք ժողովրդի մեջ այդ կորսված վստահության, ճիշտ ասած վստահություն կա կորսված, և այդ կորսված վստահություն մենք ուզում ենք վերականգնել։ Եվ իմ կարծիքով այս կատարված աշխատանքների բովանդակության ներսում երևում է շարժը դեպի այս վստահության վերականգնումը։ Ընտրական ցուցակներում վրիպումներ փնտրելուց բացի դաշնակցության շտաբում զբաղված են գրասենյակի վերանորոգման աշխատանքներով։ Ընտրացուցակների վրա հիմնականում դեռ կոնկրետ աշխատանքներ չենք տարել, բայց ընթացքի մեջ մենք ընթացքում կպարզենք այդ ցուցակում կան ոչ տեղի գրանցվածներ, մահացածներ, ու հետո արդեն ամեն ինչ պարզ կլինի։ Ներկապահին դեռ աշխատանքները չենք տարել, բայց ընթացքի մեջ։ Անձնագրերի և վիզաների վարչությունը սահմանված ժամանակացույցով ընտրացուցակները փակցրել են տրատեղամասերում, սակայն ճշգրտման աշխատանքները շարունակվում են մինչ օրս։ Հնարավոր վրիպումներից խուսափելու համար անձնագրային ծառայության պետը հորդորում է քաղաքացիներին այցելել տրատեղամասեր իրենց անունների առկայությունը ստուգելու նպատակով։ Անձնագրային ծառայության պետը նշում է, որ ցուցակներում վրիպումները կապված են լինում հիմնականում զինծառայողների հետ, ովքեր զինծառայությունից վերադառնալով հաշվառման չեն ներկայանում։ Այս պահի դրությամբ էլ 40 մահացած մարդու անուն կա ընտրացուցակներում, նրանց անունները ընտրացուցակների չեն հանվել մահվան վկայականի բացակայության պատճառով։ Արտասահմանում մահացած մարդկանց մահվան փաստը Ալավերդու քաղաքացիական կայության ակտերի գրանցման գրասենյակում չի գրանցվում։ Դրա համար էլ այդ մարդկանց մահվան վկայականները անձնագրային ծառայությունը փորձում է ձեռք բերել նրանց բարեկամների միջոցով։ Այս և այլ վրիպումներ վերացնելուց հետո վերջնական ճշգրտված ընտրացուցակները տեղամասերում կփակցվեն մայիսի 1-ին։ Նատալիա Հուսյան, Արման Տիտանյան, Լուրեր։